կես 2 ամիս է ես բղավում եմ, որ այս փողոցում իրականացվելու է ծառերի փոխարինման աշխատանքը։ Եվ նորից եմ խնդրում, մեկ էլ իմ մոտ չասեք ծառերի հատումներ։ Քանի ծառ է մնացել, որ պիտի փոխարինվի։ 51-ը, եթե չեմ սխալվում, այս հատվածում է, եւ ներքևի հատվածում ունենք մի քանի հատ, իսկ դրանից ավելի ներքև դեռևս գտնվում է ուսումնասիրության փուլում։ Վարչական շրջաններում Երևանի նախատեսումը։ Գիտեք, շատ բան ենք նախատեսում ենք նաև Հալաբյան փողոցում, օրինակ, մի մասը, բայց ունենք տնկանյութի այս պահին, ունենք տնկանյութի մատակարարման խնդիր, կոնկրետ Հալաբյան փողոցի համար, որտեղ այնտեղ սոսիներ են եւ հուդայածառեր են տնկվելու, քանի որ Պարսկաստանով է գալիս, մենք ստացել ենք արդեն գրություն, շանալու է տնկ։ Հետևաբար մասով չեմ կարող ասել, եթե տնկայունքը շատ ուշացավ, ծրագիրը կմնա աշնանը կամ միգուցե կփոխարինվի հաջորդ տարի, բայց ծառերի փոխարինման մասով ունենք այս փողոցը եւ մտածում ենք Միասնիկյան պողոտայի մասին, այնտեղ էլ գնացեք, նկարեք, թե ինչ խայտարակություն է Միասնիկյան պողոտան, բացառությամբ մի քանի կաղնիների, այնտեղ այդ բարդիները, տեսած կլնեք, էլի իջնում դա։ Մենք նախատեսում էինք մինչև կենթանաբանական այգի կենտրոնից տեղադրել, բայց այստեղ էլ տնկայունքի խնդիր կա։ Առայժմս հստակ դա կատարվելու է Ամիրյան եւ Բարոնյան փողոցներում ինչքան գումարի, ինչքան գումար է ծախսվել այդ ծառերը ձեռք բերելու։ Գիտեք, ծառերը տարբեր ծառեր տարբեր արժեքների են, ես հիմա չեմ, ամենաթանկը ո՞րն է, պարոն Բեգյան։ Ամենաթանկերը մոտ հասնում են մի 110,000-ի, ամենաէժանները չեմ կարող ասել, կարող եմ ձեր նշած որքան։ Սաֆորանները, ես խնդրեմ, պարոն Գրիգորյան, խնդրեմ մի հատ կապնվեք Սաֆորայի գնման գինը ճշտեք, էլի։ Սարգսյանի հետ։ Իրանք տատանվում են 60-ից մինչև 100-110,000 դրամի սահմանում։ Խոշոր հաշվով երբ է ավարտվելու Երևանի ծառերի փոխարինման գործընթացը, մինչ այս քանիսն է փոխարինվել եւ դեռ քանիսն են արդյոք։ Տեսեք, հիմա մենք տեղադրեցինք սաֆորաններ, ի տարբերություն թեղիների, որոնք ապրել են 40-50 տարին, այնց հետո շատ էլ այս 20 տարին մնացել են, իրանք ոչինչ չեն անում։ Սաֆորաններն էլ մի 100 տարի կմնան, հետո մեր սերունդները Երևանի պայմաններում 100 տարի, հետո մեր սերունդները կփոխարինեն։ Բնությունը այնպիսի բան է, որ երբեք չի դադարում փոխարինումը։ Ինչպես մարդն է նոր ծնվում, մեծահասակը մահանում, կենդանին բույսը, ինքը անվերջանալի պրոցես է։ Ուղղակի մենք կգանք կհասնենք մի կետի, որովհետև 20-30 տարի ոչինչ չանելու հետևանքներն ենք հիմա վերացնում, դրա համար է այդպես մասսայական։ Կգանք կհասենք մի կետի, որ մի օր էլ, օրինակ ասենք թե ակացիաները կամ, չգիտեմ, ալբիցիաները հին տնկված կամ բարդիները, որևիցե ծառեր կհասնեն իրենց կենսունակության ավարտին, հետևաբար սա անվերջանալի պրոցես է։ Տեսեք, ամեն տարի մենք 4 հատում ենք 1500 ծառից ավել, այս վեգետացիան սկսվեց, ծառեր կան, որոնք չեն արթնանալու, հասկանում եք, այդ եղած մի քանի 100,000 ծառի մեջ կարող է մի 300-ը այս սեզոնին, որ անցած սեզոնին կանա չեն եղել, արդեն չորանա, որովհետև շատ են տնկված, ասեք 91,500 դրամ սաֆորանների արժեք։ Ծառատեսակ է փոխվել մինչ էս, երբ եք սկսել ու ինչքան եք փոխել։ Եվ այս պահի դրությամբ առաջնային պլանում քանիսը պիտի փոխվի։ Փոխարինման աշխատանքներ կատարել ենք, եթե չեմ սխալվում, 11 փողոցներում, սա երևի կլինի 12-րդ փողոցը, փոխարինվել են այս պահին 2000-ից ավել են, չեմ կարող ասել, չեմ ճշտել այդ թիվը, այս փողոցային տնկարկներին, իսկ ընդհանուր առմամբ Երևան քաղաքում տնկվել են 25,000-ից ավել ծառեր, որոնք շատ կարևոր է, որոնք կպած են, որոնք գոյություն ունեն։ Երևան քաղաքում ստեղծվել է 7 ուրբան անտառ, որը այլևս իրականություն է, ոչ թե տնկել են, գնացել են, իրանք չորացել են։ Այս տարի էլ մենք մայիս
Դրանք բոլորը իրար հետ Երևան քաղաքը իր կանաչ տնկարկները ընդլայնել է։ Տեսեք, սա չի մտնում մեջը։ 60 հեկտարով։ Եվ հասել է սովետական միության լավագույն տարիների մակարդակին, որը գրանցվել է 80-ական թվականների վերջին։ 80-ական թվականների վերջին ճշտված տվյալով Երևանի չափը կազմել է 908 հեկտար, այժմ մենք ավելացնելով այս 60 հեկտարը Երևան քաղաքում կանաչ տնկարկները հայտարարում ենք, որ հասել է 910 հեկտարի։ Ունենալով այն թիվը, որը հրապարակվել է ուսումնասիրության արդյունքում 2021 թվականներին, ըստ հրապարակված թվի Երևանում կանաչ տարածքները կազմում են 850 հեկտար եւ բնականաբար գումարելով այս 60 հեկտարը ստանում ենք 910 հեկտար եւ վստահաբար ասում ենք, որ սիրելի երևանցիներ, ամբողջապես վերականգնված է սովետական միության ժամանակ եղած կանաչ ֆոնդը Երևանում։